Բարև ձեզ, ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ։ Մայրաքաղաքի և շրջանների մի մասի էլեկտրաէներգիայի անջատման պատճառները պարզաբանել է Վրաստանի կառավարության էլեկտրահամակարգը։ Ինչպես նշված է ընկերության հայտարարության մեջ, էլեկտրաէներգիայի խափանումն առաջացել է Իմերեթի և Ենգուրի հիդրոէլեկտրակայանի էլեկտրահաղորդման գծերի վթարային անջատման պատճառով։ Այսօր հունիսի 14-ին ժամը 14:00-ին վթարային կերպով անջատվել է 500 կիլովատ էլեկտրահաղորդումը Իմերեթի և Ենգուրի հիդրոէլեկտրակայանը, ինչի պատճառով էլեկտրաէներգիայի մատակարարումը սահմանափակվել է Վրաստանի բնակչության մեծ մասի համար։ Ժամը 14:00-ին մայրաքաղաքի և մազերի մեծ մասը հոսանքազրկվել է։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում համաշխարհային առաջնորդների հետ ելույթ կունենա նաև Իրակլի Ղարիբաշվիլին։ Վրաստանի վարչապետը նշանակվել է որպես առաջատար բանախոսներից մեկը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Յենս Ստոլտենբերգի, համաշխարհային առաջնորդների, այդ թվում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի, Կանադայի վարչապետ Ջասթին Թրուդոյի և Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Արկատակության Վրաստանի կառավարության ղեկավարը խոսքով հանդես կգա Investing in Resilience պարոնային հանդիպման ժամանակ։ Բանախոսների թվում կլինեն նաև ներկայացուցչական պալատի անդամ Ջերարդ Քոնոլին և Ատլանտյան խորհրդի տնօրեն Աննա Վիեսլանդերը։ Վրաստանը կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, ինչի մասին հստակ հայտարարել են Բուխարեստում, սակայն այսօր էլ հստակ ժամկետ սահմանված չէ։ Բրյուսելում կայացած ճպազրույցի ժամանակ հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը։ Հյուսիսատլանտյան դաշինքի ղեկավարը նշել է, որ ՆԱՏՕ-ն սև ծովյա տարածաշրջանում ունի շատ կարևոր գործընկերներ՝ Վրաստանը և Ուկրաինան, որոնց հետ դաշինքը ամրապնդում է համագործակցությունը։ Հարցին, թե մոտ ապագայում Վրաստանի համար ճանապարհային քարտը սպասում է, Յենս Ստոլտենբերգը պատասխանել է, որ ՆԱՏՕ-ի դուրս բաց է, սակայն կոնկրետ ժամկետի մասին խոսք լինել դեռ չի կարող։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը նաև նշել է, որ դաշինքը Ռուսաստանի հետ պետք է անի հնարավորինս, որպեսզի խուսափի միջադեպերից պատահականություններից և սխալ հաշվարկներից, ինչը միշտ էլ կարևոր է, որ ՆԱՏՕ-ի դաշնակցի նկատմամբ չկրկնվեն նման գործողություններ։ Հիշեցնենք, որ եվրոպական մայրաքաղաքում անցկացվում է ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը։ Եվրամիությունը ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի միջև Վրաստանի աջակցությամբ ձեռնարկված գործողությունները, որի արդյունքում Ադրբեջանի կողմից 15 հայ ռազմագերի և վերադարձել Հայաստան, իսկ Հայաստանը փոխանցել է օկուպացված տարածքների քարտեզներ, հայտարարել է Ժոզեֆ Բորելը։ Մենք կշարունակենք նպաստել հակամարտության տևական և համապարփակ կարգավորմանը, այդ թվում հնարավորության դեպքում կայունացման հետկոնֆլիկտային վերականգնման և վստահության ամրապնդման ուղղված միջոցառումներով, նշված է Բորելի հայտարարության մեջ։ Եվրախորհրդարանական Մարինա Կալիուարդին ևս շնորհակալություն է հայտնել Վրաստանին, Ադրբեջանի և Հայաստանի միջև կարևոր քայլերին աջակցելու համար։ Ողջունում եմ Ադրբեջանի կողմից Հայաստանի 15 ռազմագերիների ազատ արձակմանը, ինչպես նաև Հայաստանի կողմից Աղտամի տարածաշրջանում ականների քարտեզների հանձնմանը, կոչեմ անում երկու կողմին էլ շարունակել այս ուղին, ասված է նամակում։ Տբիլիսիում ևս դրական են գնահատում միջնորդության գործընթացում Վրաստանի դերը և վարչապետի ներգրավվածությունը։ Ինչպես իշխող թիմը, այնպես էլ ընդդիմությունը հաջողակ քայլ են անվանում Իրակլի Ղարիբաշվիլու միջնորդությամբ ձեռք բերված արդյունքը, ընդգծում դրա կարևորությունը և նշում, որ դա ևս մեկ անգամ հաստատում է Վրաստանի դերը հարևանության մեջ։ Փորձագետները ևս խոսում են Ադրբեջանի և Հայաստանի միջև կարևոր քայլերի խթանման հարցում Վրաստանի ներգրավվածության մասին։ Վերջիններիս փոխանցմամբ այդ քայլով ու որոշմամբ Վրաստանը Կովկասի տարածաշրջանում վերադարձնում է իր դիրքերը։ Վրաստան կատարած այցի ընթացքում ԵՀԿ գլխավոր քարտուղարն այցելել է շփման գծի հարակից տարածք։ Հելգա Մարիա Շմիդը ԱՄՆ դեսպանի հետ ժամանել էր Ցիցինսկի անտկարի։ Գյուղի 114 ընտանիքի համար կարգավորվել է ջրամատակարարման համակարգը։ Ծրագրին իրականացվել է ԵՀԿ, USAID-ի և Իտալիայի դեսպանատան աջակցությամբ։ Բարձրաստիճան հյուրերն ընդգծել են ծրագրի կարևորությունը և տեղացիների պայմանների բարելավումը։ Զազագախելաձեի ընտանիքի անդամները զրուցել են ԵՀԿ գլխավոր քարտուղարի ԱՄՆ դեսպանի և հաշտեցման ու քաղաքացիական համահավասարության հարցերով ինտեգրման պետնախարարի հետ։ Հարազատները բարձրաստիճան հյուրերից և միջազգային գազմագերպության ներկայացուցիչներից ստացել են տեղեկություն Գախելաձեի ապրոնի ձերբակալությունից ազատվելու ուղղությամբ ձեռնարկվող միջոցառումների վերաբերյալ։ Ընտանիքը ստացել է խոստում նաև այն մասին, որ վաղը հարցը կրկին կբարձրացվի պատահարների կանխման և դրանց արձագանքման աշխատանքային խնդրի հանդիպման ընթացքում։ Կվորումը մեծանում է ձերբակալելու համար պատգամավորի համաձայնության համար, որոշման կայացման համար անհրաժեշտ կլինի 76-ի փոխարեն 90 օրից դիրի աջակցությունը։ Խոսքը վերաբերում է պատգամավորի ձերբակալմանը, բնակավայրի կամ աշխատավայրի, ինչպես նաև մեքենայի կամ անձնական խուզարկությանը։ Նախաձեռնողը վրացական երազանքն է։ Իշխող թիմի ներկայացուցիչները հայտնում են, որ նշված հարցը ներառված է Շարլ Միշելի փաստաթղթում։ Ընդդիմությունը փոփոխությունները դիտարկում է որպես պաշտպանական մեխանիզմ, որպեսզի չկայացվեն քաղաքական որոշումներ։
Աջարյայում Գյորգի Գախարյան հիմնում է երկուսակցության տարածաշրջանային գազմագերպությունը։ Նախկին վարչապետն Աջարյայում էր գտնվում Աջարյայի ոստիկանության վարչության նախկին տնօրեն Կոստանտին Անանիաշվիլու հետ։ Հանդիպմանը մեծամասնապես մասնակցում էին վրացական իրազանքին նախկին անդամներն ու համախոհները։ Այսօր նաև տեղի է ունեցել քաղաքորդի անդամների առաջին նիստը։ Քնարկել ենք այն սկզբունքային ուղղությունները, որոնք արդեն նախանշել ենք մեր ծրագրում։ Ծրագիրը ներառում է երկրի սոցիալ-տնտեսական զարգացումը, մարդու իրավունքների և ժողովրդավարական հետագա զարգացումը, ամենակարևոր անվտանգությունը, որի հիմնական նպատակը երկրի դեօկուպացիան է և դեբորդերիզացիան, հայտարարել է հանուն Վրաստանի ղեկավարը։ Թբիլիսիի և Քութայիսի 7 հանավակայաններում իրենց աշխատանքն են վերսկսած բժշկության տեղեկատվական կենտրոնները։ Համավարակի պատճառով այն գրեթե 1 տարի փակ էր։ Տեղեկատվական կենտրոնների աշխատակիցներն օտարի երկրյա ճանապարհորդներին կծանոթացնեն կորոնացությունների հետ և զբոսաշրջիկներին կտրամադրեն անհրաժեշտ տեղեկություն։ Վերսկսել է Սինովակի ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ տեղաբաժների գրանցման գործընթացը։ Առավոտյան պատվաստվել են նաև հանրապետական հիվանդանոցի աշխատակիցները։ Մասնագետները մատնանշում են չինական դեղամիջոցի անվտանգության և արդյունավետության մասին։ Հիշեցնենք, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հունիսի 1-ին վավերացրել էր Սինովակի անվտանգ լինելը։ Նշված չինական պատվաստանյութը կարող են ընդունել 12 տարեկանից բարձր քաղաքացիները 14-ից 28 օրվա պարբերականությամբ։ Վրաստանում Սինովակով պատվաստվել է ավելի քան 17,000 բնակիչ։ Եվ այս թվարկման վերջում կորոնաթվերի մասին։ Անցած մեկ օրվա ընթացքում կատարված 10,442 թեստավորման արդյունքում Վրաստանում հաստատվել է COVID-19-ի 311 նոր դեպք, ապակին վել 936-ը և մահացել 12 վարակագիր։ Իսկ վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 2.98%։ Պատվաստված քաղաքացիների թիվն էլ հասել է 207,470-ի, միայն 3 պատվաստվել է 728 մարդ։ Այժմ միամար այսքանը կհանդիպեն գլխավոր թվարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։